Հուլիսի 9-ի ժամը 10:25-ին ոստիկանության Մալայզիայի բաժնում շտապօգնության ենթակայանից հաղորդում է ստացվել, որ Շաումյան 4-րդ փողոցի թիվ 66 տանը հանկարծամայ է եղել 70-ամյա տանտիրուհին։ Պարզվել է, որ նույն օրը ժամը 9:30-ին նույն տան բնակիչ 1938 թվականին ծնված Ռոբերտ Թադևոսյանը իրեն պատկանող MR18 տեսակի 12 դրամաչափի մեկ փողանի հարթափող հրացանից կրակել է կնոջ Սիրանուշ Հարջատյանի կոտկատեղին, ինչի հետևանքով նա մահացել է։ Հուլիսի 9-ին ժամը 10:40-ին Ռոբերտ Թադևոսյանը ինքնակամ ներկայացել է ոստիկանության Մալացիայի բաժին և խոստովանել կատարած հանցագործությունը։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հրացանն արգրաված է, կատարում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հուլիսի 9-ից 10-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված գողության 17 դեպքից բացահայտվել է 12-ը, մարմնական վնասվածք հասցնելու 11 դեպքից 7-ը, իսկ խարդախության 8 և խուլիգանության 1 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3, գողության 2 և կողոպուտի 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, 6 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ 2012 թվականի 6 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածքում արձանագրվել է վրայերթի 329 դեպք, ինչի հետևանքով 36 մարդ զոհվել է, 313-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մինչև 16 տարեկանների մասնակցությամբ արձանագրվել է վրայերթի 93 դեպք, ինչի հետևանքով զոհվել է 6 երեխա, իսկ 100-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարական պահանջի շրջանակներում ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական վարժի աշխատակիցները հուլիսի 4-ից մինչ օրս մայրաքաղաք մտնող ճանապարհահատվածներում կանգնեցրել եւ երկու վարչական իրավախախտման արձանագրություն են կազմել այն վերնատարների վարորդների նկատմամբ, որոնց բարձած մեքենաները թափքի համապատասխան ծածկեր չեն ունեցել։ Ինչպես նաև 39 արձանագրություն է կազմվել այն վերնատարների վարորդների նկատմամբ, ովքեր գերբեռնված քարեր են տեղափոխել մայրաքաղաք։ Հուլիսի 4-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունից ոստիկանության Մալացիայի բաժին հաղորդում էր ստացվել, որ իրենց է ահազանգել Միկին և հայտնել, որ իրեն կողոպտել են։ Ըստ կնոջ անհայտանձը այդ օրը հաղթանակի 40-ամյակին նվիրված բոսայկու դիմաց բացահայտ հափշտակել է իր ոսկյա շղթան ու դիմել փախուստի, պատճառելով 150 000 դրամի նյութական վնաս։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ կողոպուտը կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել 1994 թվականին ծնված Նարեկ Ավոյանը։ Նարեկ Ավոյանը ձերբակալված է, ոստիկանների հիմնավոր կասկածներ ունեն, որ Ավոյանի հանցավոր գործողությունների ստուժածների թիվն անհամեմատ շատ է, ովքեր կարող են դիմել ոստիկանության Մալացիայի բաժին։ Ոստիկանության կրթահամալիրը շարունակում է 2012-2013 ուսումնական տարվա ընդունելությունը իրավագիտություն և ոստիկանական գործ մասնագիտությունների գծով, ինչպես անվճար, այնպես էլ վճարովի հիմունքներով։ Ուսումնառության ավարտից հետո շրջանավարտներն ապահովում են աշխատանքով։ Ընդունելության կարգին և այլ մանրամասներին կարող եք ծանոթանալ ոստիկանության 02 շաբաթաթերթում և Police AM կայքում։